Հայաստանի երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի օրոք Հայաստանը ստացել է 50,000 տոննա անվճար սպառազինություն, որն այսօր էլ հայկական զինուժին ծառայում է ռազմական յուրաքանչյուր կոնֆլիկտի ժամանակ, հայտարարել է խորհրդարանի Պատիվ, ունեմ խմբակցության ղեկավար Հայկ Մամիջանյանը։ Նա անդրադարձել է Փաշինյանի 3 առած հայտարարությանը, թե 2018-ից 2020 թվականներին Հայաստանը ձեռք է բերել ավելի շատ զինամթեր, քան նախորդ 10 տարիներին, իսկ որպես օգնություն ստացած ձրի զենքը Փաշինյանն ակնարկել էր, թե անպիտան է եղել։ Պիտանի էր այդ զենքը, թե չէ, տեսել ենք 2016 թվականին, երբ Ադրբեջանը խնդրել է Մոսկվային փոխանցել Հայաստանին քարոյա պատերազմը դադարեցնել։ Այս թեզը ի պատասխան բոլոր նրանց, ովքեր ապրիլյան պատերազմը պարտություն են անում։ Պիտանության մասին կարող է խոսել նաև այն փաստը, որ մինչ այսօր եւ նախորդող բոլոր տարիների ընթացքում այդ զենքով էր զինված ուժերը կռվում, ու մի հատ էլ ամենակարևորը, ամենա անվստահելի հավաստի աղբյուրը, 2020 թվականի օգոստոսին Հայաստանի Հանրապետության զինված ուժերը անվանել է տարածաշրջանի ամենամարտունակ բանակ։ Կարծում եմ, այս բնորոշումը լավ ցույց է տալիս, թե մեր անվճար եւ վճարովի, հիշեցնեմ, գործարանային գներով ստացվող զինատեսակները պիտանելի էին, թե ոչ։ Անպիտան զենքից խոսողը միլիոններ է ծախսել սելֆի համար։ Այն ինքնաթիռները, սուերը, որոնք ինքը բերել էր, ոչ թե ինքնաթիռն է անպիտան, այլ երբ որ դրա ռակետաները չկան, ինքը դառնում է սելֆի ինքնաթիռ։